وقتی جانا پارید شاد بانر چم هیشون من شو پات منو بس ایشون مول پاپ کس میشت ممار نر کردم که مریدا کنسا گروتسان ات پات نوتسان ماسینو شاد شش دوات زر ها ان پاستو بورین که منو کاسا کم تسلا ات سر اس پاندیشون نه یار که اتو اولی هاسون هاسا کم کارتاتی ان سه ممار نر ورته شاد تا پاوریش پات نوتسون نر کان شاد شاد ور مارا ماسن اینکه گرم مر دامن اینچی ماسین اینکه یه لپ پوکر հասակում ու կորցրել ամբողջ ընտանիքը։ Հերթական անգամ երբ որ թուրքերը եկել են, տղամարդկանց բոլորին 16-ից 60 տարեկան բոլորին հավաքել են այն պատրվակով, որ պետք է տանեն աշխատանքների, դա եղել է Փաշայի հրամանը, բոլորին հավաքել են, տարել են մոտակա ձորում, գնդակա արել են, եւ պապիկս փոքր է եղել ու կարողացել է փախնի այդտեղից։ Ու իր հետևից գրակել են, ինքը վիրավորվել է Անգելա, որից հետո երկու թուրք են եկել, թուրքերից մեկ ասել է, ուզեցել է հրացանը հանել է, որ վերջնական սպանի, մյուսը ասել է ինքն իրան տենց, կսատկի ասել ես, փամփուշտը խնայի էլի, որից հետո արդեն մուտն ընկել է, ու պապիկս մի կերպ տենց ուշքի գալով, մոտեցել է բարեկամի տանը, բարձացել է կտուր ու փորձել է երթիկից նայել, ու երբ որ փորձել է նայել, թե ներս ինչ է կատարվում, ընկել է գիտակցությունը կորցրել է, որից հետո առավոտյան արդեն արթնացել է, տեսել է դիակների մեջ է ինքը, առավոտվա կողմ իր բարեկամուհին տարիքով կին է եղել, իր ձայներն է լսել, պապիկս ներից ձայն է տվել, բանից պարզվել է պապիկիս ամբողջ ընտանիքը, տատիկին, պապիկին, մորը, երկու եղբայրներին, իր փոքր երկու քույրերին, բոլորին սպանել են, վերացրել են։ Այդ ոչրագործությունը չպետք է մեզ կոտրի, այսինքն դա ընդհակառակը պետք է մեզ ամրապնդի և այդտեղից պետք է անենք ենթադրություններ, եզրակացություններ, ոնց պետք է ճիշտ ավելի ներկայացնել ու ընդհանրապես աշխարհում թե ցեղասպանություն, թե պատերազմ, ես գիտեմ, որ չպետք է լինի, երբևիցե։